Արդյոք եւ ոչ փոք հույս սրփու ամեն։ Մեր բոլորիս կյանքում աղոթքի հետ կապված բարդություններ են եղել եւ հեշտ բաներ են։ Օրինակ մենք կարող ենք բոլորս էլ համարյա վկայենք, որ երբեմն հեշտ չենք էլ շատ աղոթե մտածել ենք այդ բաները եղել են, հա՞։ Եղելա, չէ՞։ Եղելա բերաններիցս մի բան դուրս է եկի, իսկ ուն կատարվել է։ Ճիշտ է։ Բայց հակառակն էլ եղել, եղել ամիսներով, տարիներով անդադար աղոթք են կանում, կարծես թե պատասխան չկա։ Ճիշտ եմ ասում։ Եվ այսօր մենք պետք է այս հարցը քննենք իրար հետ։ Ինչի ասենց, ինչից ասենց։ Ինչ բան է աղոթքը։ Նախ պետք է հասկանանք, որ մարդը ի սկզբանե աղոթքը մերժող արարածա։ Օրինակ, աղոթքը Աստծո հետ խոսակցությունն է, չէ՞։ Ճիշտ է, ընդունում ենք։ Օրինակ, մեր բոլորիս հերը, ո՞վ է, Ադամը, չէ՞։ Այս Ադամը Աստված իրան նշանակում է Եդեմի պարտեզում ղեկավար, ճիշտ է։ Այս լսում է, որ այս Ադամն ու Եվան լսում են օձը իրանց խրատը տալի, բայց ղեկավարն ինքն է, հա՞։ Այ մար, դու ես ղեկավարը, դու գնացի ես ու ես լսում։ Եվ ինքը չի կարում գնա Աստծուն ասի. Աստված ջան, դու ինչ շեֆ ես դրետեղ, ճիշտ է։ Բայց ես ինչ-որ մեկը հայտնվել է, ինձ բաներ ա սովորացնում, մասնավոր ասում ա, գիտես, որ Աստծու հետ մի հատ օրենքը խախտես, չէ՞։ Լյուքս, լավ առնելու։ Ինքը չգիտի ում դիմի։ Հաջորդը ձեզ սովորացնեմ, որ մարդիկ բնության մեջ մարդը աղոտքից փախնող մեկն է։ Ինչ գիտեմ, օրինակ մեղքա գործը, չէ՞, Ադամն ու Եվան մեղք են գործը, չէ՞։ Մեկի լասման նրանք լսեցին պարտեզի մեջ քայլող Աստծո ձայնը, ճիշտ է։ Այ մարդ քնա ասա, մեղք եմ գործը, այդ անասունն ով էր, այդ ոն ցեղավ եկավ ինձ ասեց, ես էլ հիմարաբար լսել եմ մեղա Աստծո, ի՞նչ անամ, ճիշտ է։ Նրանք Աստծո երեսին փախան։ Ուրեմն բնական մարդը աղոթք անող չի, բնական մարդը Աստծո հետ խոսող չի, բնական մարդը Աստծո երեսից խույս տվող, փախնող մեկն է։ Էլի օրինակ բերեմ ու վերջացնենք։ Ադամն ու բանը, Աբելն ու Կայենը, հա՞։ Էս Ադամն ու Եվան երկու հատ երեխա ունեն, ես երկուսն էլ Աստծոն զոհ են մատուցում։ Ինչ էր այդ զոհը։ Աստծո հետ զրույց ու խոսակցություն էր։ Լավ լսում ես։ Սրանք անկեղծ էին Աստծո առաջ, չէ՞։ Մեկի զոհը ընդունվեց, մեկին չէ։ Փոխանակեսում զոհը չի ընդունվել, գնա ասի Աստված ջան, ի՞նչ եմ արել։ Ձինչի անում։ Աստվածը ընդհակառակը սրան ասում։ Ասում է, հեսա այս բանը, որ անես, կընդունելի կլնի։ Այ մարդ, դու գնա հարցր, ասա, ի՞նչ անեմ։ Չի գնում։ Ես ձեզ հարց եմ տալի, ուրեմն բնական մարդը աղոթքից խուսափող մարդը, բնական մարդը չի սիրում, որ աղոթք անի։ Մենք աղոթքի տեսանկյուններն ենք քննելու։ Ունակ շատերը ասում են, կարիք չկա անգիրաբոտ կանելու։ Այս մարդիկ ներություններ կյանքում դեպքեր են կատարում, որ մի բառը չենք կարող։ Տերը մեզ տես չհասցնի, շատ ծանր պահեր առնեմ քրիստոնյայի կյանքում։ Այդ ժամանակ շատ օգուտ է, որ մենք հայր մերը աղոտքը իմանանք, անգիր ասենք, կամ հայրերի աղոտքներից անգիր ասենք, եվ ես վիճակից, ծանրացած վիճակից դուրս գանք։ Ուրիշ մի բնավորության բան էլ պատմեմ։ Օրինակ ես եղել եմ, որ ապատոցած չեմ արել, ճար չեմ ունեցել, այսինքն կարողանանք մեր մեջ Քրիստոսով ձևավորենք բարի սովորության անունը ավետարանով, ի՞նչ է։ Հա, լսիր, որ լսեց, բարի սովորություն, կամ հայերեն ասում ենք խասյատ, հա՞, բարի սովորությունների անունը հայրեն կոչվում է իրա հոգևոր կյանքին մեջ չի զարգացնելու
Ես առաքինություններից մեկը աղոթքի սովորությունն է եւ Դավիթ թագավորը ասում էր օրը 3 անգամ աղոթք եմ անում, օրը 7 անգամ քեզ եմ պաշտում։ Ոյ։ Դրա համար եկեղեցին, եթե վանական ծառայություն ուներ, 7 անգամ աղոթք էին անում, սրանք ահաչոր պաղապանք էին ներկայացնում ոչ թե մենակ իրենց համար, ապա ամբողջ ազգի համար։ Այսօր հայ եկեղեցին, գիտեք, 1915 թվականից վանք չունի։ Վանք ունենք անունով։ Վանական ի՞նչ է նշանակում, ո՞վ գիտի։ Վանական նշանակում է, որ այդ վանականների պետը պետք է ճաշեփի, եթե իր հերթնա, հավաքարարանի, եթե իր հերթնա, ամեն լվացքը ճաշեփելը հերթով բոլորը պետք է անեն։ Այս բանը հայ եկեղեցում 1915 թվականից Աստված ջարդուկ շիրարեց։ Թե ինչի է սել Աստծոյի բանալիք բանը, բայց մի բան են մենք գիտենք, հեղափոխական կենտրոնները։ Էջմիածնի և Թիֆլիսի ճեմարան ավարտած 98% բոլշևիկ դարան։ Ճեմարանի ավարտողների 98% պայքարում էին Աստծո դեմ։ Սի փաստը։ Դժբախտաբար։ Դրանցից ի՞նչ բանական։ Այո։ Դժբախտաբար էսի փաստը։ Գիտեք, հա դրանց ամենամեծ պաշտոնի ուղը հասել։ Յոսիփ Վիսարիոնովիչ Ստալին ճեմարան ավարտել Թիֆլիսի։ Մի մացելա եկեղեցու կարգ ու կանոնը, հա? Չի ավարտել, դուշակ է։ Վերջը ստացելա, սովորելա։ Բարդույթները մեր մոտ շատ է։ Բայց բարդույթների լուծումը ասում Աստված մեզ, հետաքրքիր բան ասում։ Ուրեմն մենք երբ որ սովորեցինք աղոթքի կյանքը, աղոթքը մենք շատ տարբերվում է հին կտակարանի աղոթքը նոր ուխտի արյունից, աղոթքից։ Ինքան է տարբեր, ինչքան անասունի արյունը Քրիստոսի արյունից, մեղա Աստծո, չի էլ կարելի համեմատել, բայց ով է համեմատում, Եբրայցի սուղերձը։ Դե չէ, մենք ով ենք, Աստծո անեծքը կգա, մեզ կտանի։ Ինչ ասեմ, հետաքրքիր բան է։ Ասում է, Աստված Քրիստոսով բացեց մեզ ճանապարհը։ Ուրեմն ի՞նչ էր հին ուխտի մեջ։ Հին ուխտում երկու կարևոր սենյակ կար։ Մեկը կոչվում էր սրբություն։ Այս սրբության լայքը երկարությունը երկու հատ լենքն էր։ Հա՞։ Դրանից որ գնում էր, այդ վարակուրը։ Այդ վարակուրից ենքով լայքի չափ երկարության սենյակ էր, քառակուսի սենյակ էր։ Ամեն օր քահանաները մտնում էին սրբությունը, ի՞նչ էին անում, այդ ձեթով ճրակն էին վառում, հիշում եք, աղոթք էին անում, խնկարկում ու գնում էին։ Բայց սրբություն սրբոցը վարակուր կար, տարին մի անգամ էր մտնում քահանայապետը, ո՞նց էր մտնում, հիշում եք։ Ուրեմն ոսկե բուրվառ ուներ, հիշում եք, այս ոսկե բուրվառը վերցնում էր, խունկը պատրաստում, այդ խունկը իմիջալոց կնդրուկ կոչեցված խունկը նա, որ շատ թանգը, որտեղ շատ տեսակ բուրումնավետ բաներ էին խառնում, խունկից էին սարքում, հա, բայց դա կնդրուկն էր, շատ անուշահոտ էր, ուրեմն այդ մի ձեռից այդ էր բռնում, այստեղ լագյան կոչեցյալ, հա, բանը կար, որի մեջ երինջի արյուն էր։ Այս երինջը որտեղ էին մոխտում, ով է հիշում։ Ճամբարից դուրս։ Այս արյունի սուրցը, երինջի ջանդակը, մարմինը ինչ էին անում, այրում էին։ Այդ մոխիրը հատ-հատ հավաքում էին, որովհետև հանկարծ անմաքրության մի բան էր ելնում, այդ երինջի մոխիրից մի միլիգրամ քցում էին, այդ ջրով մաքրում էին անմաքուր բաները, էսի հասկանում։ Այս մարդը ինչ էր անում, բռնում էր երինջի արյունը, կարմիր գույնի երինջ, եվ այս երինջի արյունով գնում էր այդ սրբության սրբոցը, ինքը այստեղ դրած զոպա ուներ,
փոքր ավել էր այսքան։ Այս զոպան թաթախում էր այդ արյան մեջ, լսում ես ուշադրին, այս արյունը սրսկում էր քավության տախտակի վրա, սրբություն սրբոցում, Աստծո սրբարանն էր, չէ՞։ Եվ այս աջ կողմի բութմատը, ուշադրին լսի, թաթախում էր այդ արյան մեջ, եւ այդ սրբության 4 անկյունները կսում էր, ասենք էսի, հա՞, սենց կսում էր, ոնց կկսես, որ կսես, ով գիտի, խաչ կանես, չէ, հա՞, լուրջ բան։ Մարդը կոչվում էր քահանայապետ, տարին մի անգամ քառության օրը մտնում էր այդտեղ, եւ ողորմություն էր խնդրում Իսրայելի բոլոր կատարած աղոթքների համար։ Եվ երբ որ ինքը Արունը կսում էր, սրսկում էր, նախ ցպնում էր Արունը, հետո մատներով կսում, հետո խունկը առնում էր ոսկե այդ խնկամանով, խունկը սենց ծխում էր այդտեղ, ինքը այդ ժամանակ սենց կանգնում էր, խունկը երբ որ բարձրանում էր, ինքը Աստծուն էր հանդիպում, երբ որ ինքը պետք է դուրս գար, ամբողջ Իսրայելը գետնի վրա ընկնում էր, եւ ինքը գալիս էր ձեռքերը սենց բարձր պահած, տիրոջ անունով, Եհովայի անունով օրհնում էր Իսրայելը, եւ ոչ միայն տաճարում եղող մարդիկ էին օրհնվում, հավա ամբողջ Իսրայելը քավության օրը օրհնվում էր Փառք Աստծո։ Ուրեմն այդ երինջի արյունով Աստված քավություն ու թողություն էր տալի Իսրայելի ժողովրդին։ Իշպեք Պողոս առաքյալում է զիրակյանքը, որ պատմում է, ասում է, օրենքին նայես, ես անբասիր եմ, ոչինքը, մեղք եմ գործել, մեղք եմ ես, դե եմ եկա, անասուն եմ զողել, հա, բանուկ եմ զողել, իշմեք չէ, դիա մեղքերը չկային, այդ սիրտերի անբակում։ Եբրայցից թղթի մեջ է ինչ ասում, ասում է, Աստված մեր աղոթքները լսելու համար մեզ սրբություն սրբոցը, սրբությունից բաժանող այդ վարակույրը մեզ բացեց, եւ այդ վարակույրը Քրիստոսի մարմինն է։ Պատկերացնում ես ինչ ասում։ Ուրեմն երբ որ ես Աստծուն աղոթք եմ անում, սիրելիներ, Հիսուսի մարմինը բսկտված այդ արյունով է, որ ես կարողանում եմ միանգամից դուրս գալ Աստծո առջև, եւ Աստված մեր աղոթքը լսում ու պատասխանում է Փառք Աստծո։ Ես շատ կարևոր մի հատ բանը, որ մենք միշտ հիշենք, մեր աղոթքը լսվում է, որովհետև Քրիստոսը պատարակվել է, եւ մենք երբ որ տան մեջ ասում ենք հանուն հոր եւ որդվո եւ հոգվույն սրբո, հա, մեր աղոթքը լսվում է։ Կարա քրիստոնյան սենց խաչանի։ Ասենք, որ մյուս անգամ ասեմ, շատ կարևոր է, շատ կարևոր է, որտեղ առանց միջնորդի չես կարող Աստծո մոտենալ։ Բայց աղոթքի 3 տարբեր տեսակներ են նկարագրված։ Առաջինը Մաթեոսի ավետարանի պարզ քարոզն է, հիշում եք ինչ ասում, ասում է, դուռը թաքեք, կբացվի, խնդրեք, կտա։ Այդ պարզ բան ասը, ով չի հասկանում ինչ ասում Հիսուսը։ Ուրեմն մեր կյանքում ըլնում են պահեր, իրավիճակներ, որտեղ մեր աղոթքը շատ հեշտ լսելի է, բայց աղոթքը լսելի է, որովհետև մենք մտել ենք սրբության սրբոցը, առանց դրա չի կարա քո աղոթքը լսելի լինի։ Համեցեք։ Եթե մարդը մկրտված աղապաչում, որ աղոթում Աստված չի լսում, ինքը ակտը ծուցում։ Չէ, ինքը մտած չի, ես մկրտված չեմ եղել։ Մտած չի եղել։ Այո, մկրտության հարցը Աստծո հետ ուխտի մտնելը հարցն է։ Դա իր մաման իր համար աղոթք անում։ Այդ ժամանակ Ամբրոսիոս, Սուրբ Ամբրոսիոսն է մտել շեֆը, հա։ Դու չարքել ես ճշմարտությանը, որ քեզ կրտի։ Մեր բոլոր աղոթքները Աստծո նախախնամության զորությամբ։ Օրինակ ես մի հատ ընկեր ունեի, ֆանտաստիկ աղոթք էր, արի Աստված լսել էր, ասեցի Աստված լսել է, որ զարթի գաս, ասա, սիրտը խստացրեց, բազմատեսակ իմաստություն,
Մենք չենք կարա աստծո նեղացնենք, փոքրացնենք, դարձնենք մի հատ ջին, որը բանի շշի մեջ է դրվում. Էսի շատ սխալ ընկալումներ է, բայց անհնար է մարդկությունը, այսօր քավությունը բոլոր մարդկության համար է, ուշադիր լսում ես, Իսլամը, անաստվածը, կոմունիստը, բոլշևիկը եւ այլն, բոլորի քավություն ունեն. Բայց թողություն չունեն, որտեղ անձնապես պետք է մոտենան Աստծուն ու թողություն խնդրեն։ Ուրեմն Աստված կարա ամեն տեսակի աղոթ պատասխանի։ Օրինակ, եթե Սաթուսն տարի գիրքը մենք ընդդեմ ունենք, նոր ենք բերել, շատ հետաքրքիր իր կյանքի դրվագից գիրքը։ Եվ այս գրքի մեջ ինքը ոչ մի կրոն չի հայհոյել, չի անպատվել, չի քննադատել, ասել է, թե անկրկ մանդաս Հիսուսը գրկտնեց։ Ես չար բաներով է զբաղվում, բայց Աստված բարեկամների մեջ, հարևանների մեջ, ծանոթների մեջ չի եղել մի հատ հավատացել։ Աստված ինձ բռնեց, եւ երբ որ ես գնացի գյուղ, ասի քրիստոնյա եմ, գյուղ հեշտ չեմ եղել, 6 տարեկան է եղել, մեծ մարդ էի, այդտեղ ասեն, ձեր ազգից քրիստոնյա է դուրս գալի, չէին հավատում։ Այո։ Ուրեմն, առաջի աղոթքի փուլը Մաթեոսի 6-րդ գլուխը, հիշում եք, Եռանդ Հարուսը, հա, շատ բանը, մի հատ կարդամ հլը, մենք իրար համոզվելով գնանք առաջ։ Երբ աղոթք ես անում, կեղծավորների նման մի եղի, որոնք սիրում են ժողովարանների մեջ հրապարակների անկյունները կանգնելով աղոթք անել, որպեսի մարդկանց Երևան, ճշմարիտ եմ ասում ձեզ, նրանք իրենք վարձքը առան, իսկ դու երբ աղոթք անես, մտիր քո ներքին սենյակը, դուռդ փակիր, աղոթք արա քո հորդ գաղտուկ տեղ, որ կգտնվի, քո հայրը գաղտուկը կտեսնի, քեզի հայտնապես հատուցում կանի։ Երբ աղոթք անեք, հեթանոսների պես շատախոս մի եղեք, ոտև կարծում են, թե իրենց շատ խոսելու համար պիտի լսվեն, ուրեմն նրանց մի նմանվեք, որովհետև ձեր հայրը ձեզ պետ եղածը գիտե, ձեր դուք իր մեջ խնդրած, ուստի այսպես աղոթք արեք, և պատմումը հայրմերը, ուրեմն աղոթքի գործոն մի հատ զորություն ենք տեսնում Աստծո խոսքի մեջ, պարզ հստակ հարաբերություն հոր Աստծո հետ։ Եվ մենք տեսնում ենք, որ հայրը մեր աղոթքը լսում ու կատարում է Փառք Աստծուն։ Եվ այս բանը անխուսափելի է բոլորիս կյանքի մեջ, բայց կյանքի մեջ պատահում են նաև խավար պահեր, երբ որ ուտակվում են դրանք։ Տեսեք ինչ ասում հենց 14-րդ տունը հայրմերից հետո. «Եթե դուք ներեք մարդկանց իրենց հանցանքները, ձեր երկնավոր հայրն էլ ձեզ պիտի ների, եթե դուք չներեք մարդկանց իրենց հանցանքները, ձեր հայրն էլ ձեզ պիտի չների ձեր հանցանքները»։ Ինչի ասենց ասեմ, հեշ մտածել ես, եթե դու մարդուն չես ներեմ, ուրեմն դու հլը չես հասկացել, թե դու ինչ մեղքի, դու մեղքի մակերեսն ես նաև, խորությամբ չես ընկալել, թե դու ով ես։ Բայց Հիսուսը մի հատ հետաքրքիր պարզ օրինակը ասում։ Ասում է, դուրը թակեք բացվելու է, խնդրեք պետք է տա, պարզ հանգիստ օրեր։ Բայց հետո գալիս են մթագնած ու խավար օրեր, որ շատ դժվար է, որպեսզի մենք կարողանանք տակից դուրս գանք։ Տեսեք, այս բանի ղուկասին, որ մենք պետք է կարդանք, այդ անիրավ դատավորի օրինակը, չէ՞, անցյալ կիրակի դատավորի կիրակիներ, ասում է, այդ կնիկը քան զզվծրեց, տենց է գրած, իսկ մարդը կանգնում իրա մասին ինչ է ասում, թե մամ գիտեք ինչ է դատավոր, թե չէ, այս ախմախ դատավորները սենց մի հատ չաքուջ ունեն, կոչվում է մուրճ, հա, փայտե, այդ մուրճը սենց խփում են, ասում է վերջ, հիշում եք, ինչ է գիտեք, ասում է, եթե ես սխալ որոշում եմ կայացրեք կամ կեղծիկ, Աստծո մոտ կապված է, ես դժոխք եմ ետալու։ Պատկերացնում ես, ինչ են խփում այդ դմբորները, ու փողը վերցնում, դնում չէ, չեն վախենում։ Դրա համար ես Հիսուսը բերել է մի հատ չար մարդու օրինակ, կաշառակ էր, ախմախ մարդ, այս մարդը իր մասին ինչ ա վկայում, հիշում եք ինչ ասում, ասում ախպեր, ես
Աստծո չեմ վախում, ինքն իր մասն ասում, հիշում եք այդ պատմությունը։ Ես ասում եմ մարդկանցից էլ չեմ ամաչում։ Վայ, վայ, վայ։ Բայց ասում եմ այս կնիկը ինքան անձից զզվծրե, ի՞նչ է այդ կնգա ուզածը, գիտես, օրենքով իրան հասնող բանա չի տալի։ Այ մարդ ձեր խիղճը կտրվի, փողեք վերցնա, վերցրեք, բայց այս խիղճ կնիկը օրենքով իրան հասա, այսօր գիտեք ինչ է Հայաստան, նույն պատկերն է։ Եվ ես մուրճը միշտ հիշեք, այդ ախմախները, որ խփում են, չէ, մեղքերի թողություն, քաղություն չունի, պիտի կանգնի սակ ժողովրդին ասի, ես փող եմ վերցրե, ես չակուճը խփել եմ, ես մուրճը խփել եմ, Աստծո առաջ կապված է, դուք էլ ներեք, թող Աստված էլ ներեսի, շատ բարդ է սրանց մեղքը, որտեղ խալխի ճակատագիրը, ուրիշի ճակատագիրը փողով ինքը գրպանն է դնում և նրան բանտարկության է տալի։ Մի հատ կարճ պատմություն պատմեմ, ես Վարդաշեն Քարոզների է գնում, մի հատ տղա մի օր ասեց, ինչ կլնի, մի քանի րոպե ինձ լսի, ուրեմն մի հատ կին է գնում փողոցով, ոսկե ցեպա ունենում, մեկը վերցնում է ցեպը գնում, այս տղում բռնում դատում են, որպես բան, դատական նիստ, եսի հանեց Սովետական Հայաստան թերթը դրեց դեմս, ուրեմն սնան ոչ հեր ունի, ոչ մեր ունի, ոչ քոր ունի, ոչ ախպեր, սաղ Ամերիկա են, ես է չի ուզում Ամերիկա գնա, ես դատա բաներ ես, քննիչներն ասել են, անտեր տղա էլի դնենք, թող գնա բանտ, հա, մեկը ով պտի բողոքի, ես քրիստոնյաները վերենքենում բողոքում են սրա համար, հա, մեզ գործը բացվում է, դու սա գալիս սաղ կեղծիք, վերևից գալիս է ստուգումներ են անամ, տենում են բոլոր ցուցմունքները սխալ, ես կնիկը դրան չի ճանաչե, հարևանները չեն ճանաչե, նկարը երբ որ տարել են, ըստ էմ միած հենց խաչա դրած, որ ասեն էսիա, ես ասել են այդ նայել են, ասեմ մի կեղծիքների շարան, հսկա հոդված էր, 6 տարի նստել է բանտ, հետո գալիս ասել են 7 տարի են տվե, որպես ագրեսիվ էլի եկել է կրծքից հանե տարե, դոշից, մեծ հանցանքը, հա՞, ու ես մեր քրիստոնյաները վեր են կացել, դիմում են գրել, այն մարդ ասել են, ես տղեն չի էլի, վերջը, հիմա ասի դուս եկե բանտից, մեն բանտից դուս եկե, ասել ախպեր, ես անիմաց ձևի 6 տարի նստել եմ, լավ, հա, գոնե ռոճիկը ստվեք, հա, որ աշխատում էի, ուրեմն եկել են սրատան գույքը բանանեն, բռնագրավեն, մի հատ բան են ունեցել, որ վերևը չկա, այն աթոռից էլի ինչ են ասում, տաբուրետկա, ուրիշ բան չի ունեցել, հար ասել են բան չունես տանենք, ուրեմն իդքան բան են արել սրան, և այդ իրերն էլ ուզել են բռնագրավեն, իր չի ունեցել, վերջը, էդի հիմա ասել է, հա, ես չգիտեմ ինչ անեմ ասել է, լավ 6 տարի նստել եմ, հա, լավ է, նստել եմ, հա, բայց ինչի, գնաց է այդ քննիչների պետին ասել է, հա, ասել է, նստել եմ, վատը, ինչի, հա, ինչի է, 6 տարի ես պատ եմ նստել, քո կյանքը տենց է դասել, իրան պատասխան չտվեցի, ասեցի քեզ մենակ Աստված կարա պատասխանտայիչ, այն շատ էր դառնաց է, մեր կյանքում ըլնում է պահեր, որ խավարը ոնց որ մեզ պատում է, ոնց որ թե մենք լույս չունենք, և ես լույսի մեջ, տեսեք նոր Հիսուսը ինչ է ասում, ասում է հեթանոսների մեջ շատախոս մեղեք, չէ, բայց ստեղ էլ ես որբևարի օրինակն է բերում, ասում է տեսեք, այդ անպետք դատավորը զզվեց, այդ կնգա շատ խոսելուց իրավունք արեց, բա Աստված ինչ պետի իրավունք անից ես, եթե դուք սրբերն եք, իր արյունով լվացվածները գիշեր ցերեք իրան աղոթեք, ուրեմն տեսնում ենք մեր կյանքում գալիս են պահեր, հարցեր, աղոթքի նյութեր, որոնք Աստծուն անդադար պետք աղոթենք, երբ պետք լուծումը տա, չգիտենք, Անգլիայի այդ որբերին հավաքող մյուլերին ասում են, հեչ եղել է, որ ուրեմն այդ քանի 1000 որբ է պահել,
Վերջի ժոպեին ատես բերեի ուտելիքը հասցրել են, ախ քատ մարդը, հողջում հեծ է, ու այդքան հազարին կերակրել աղոտքով, ասել աղղթ եմ արել, ոչ մեկից չխնդրեմ ոչ մի բան, այդ երեխեքը սոված, մարդկանց սրտերը երազներով, տեսիքներով, աստված դրե եկել են, սրանց օգնել են այդ որբերին, ով գիտի դրանք ինչ մեծ մարդիկ են դարձել, հետո այդ գրքերն են տպել, այս մյուրլերին ասել են, լավ, դու որը տենց աղոտք ես անել, հեչ եղել է, որ քո աղոտքը չլսվի, հա ասմա, իմ ընկերը խնդրել է իր երեխեքի համար, 60 տարի աղոտք եմ արել, հենց պատասխանը չեն ստացել, ուրեմն կյանքում ընդնում են մռայլ, բարդ, դժվար հարցեր, օրինակ տեսեք, ընդ ասմա հեթանոսների նման շապախոս մի երեք, չէ, իսկ նոր ինչ կարդացինք, ասմա, գիշեր ցերեք, որ Աստծուն այդ կինը աղոտք էր անում, դուք էլ հարատևեք աղոտքի մեջ, որպեսի Տերը ձեզ լսի։ Ուրիշ մի շրջան էլ կա, որ մի քիչ բարդ է, ուզում եմ այդ մի շրջանն էլ կարդանք ու այսօր ավարտենք։ Եթե դուք իմ մեջ մնաք, իմ խոսքերս ձեր մեջ մնան, ինչ որ ուզեք պիտի խնդրեք, պիտի լինի ձեզ։ Սրանով իմ հայրը փառավորվեց, որպեսի դուք շատ պտուղ բերեք ու իմ աշակերտները լինեք։ Նայեք, աղոտքի լրիվ ուրիշ մի դրսևորում է։ Դուք իմ բարեկամներն եք, եթե անելու լինեք, ինչ որ ես ձեզ պատվիրում եմ։ Սրանից հետո ձեզ ծառա չեմ անվանում, որտեղ ծառան չի իմանում, թե Տերը ինչ է անում, ես ձեզ բարեկամ եմ անվանում, որովհետև այն ամեն բաները, որոնք հորիցս լսեցի, ձեզ եմ իմաց տալի, ոչ թե դուք ինձ ընտրեցիք, այլ ես ձեզ ընտրեցի ու դրեցի, որպեսի դուք գնաք ու պտուղ բերեք, ձեր պտուղը մնա, որպեսի իմ անունով ինչ որ հորիցը խնդրեք ձեզ տա, սա պատվիրում եմ ձեզ, որպեսի իրար սիրեք, ուրեմն Աստված եկեղեցին դրել է իրար սիրող մարդկանց համախում, շատ կարևոր բան է, որ մենք ատելության, դատելու, իրարից զզվելու ես բանը չունենանք, հապա կարողանանք Աստծո սիրով իրար սիրենք և կարողանանք Աստվածային ողորմությանը հաղորդ լինենք, ուրեմն տեսնում եք, Աստված այս անգամ էլ ես երրորդ փուլի մեջ էլ, մեր աղոտքները լսում է Հիսուս Քրիստոսով, որպեսի մենք պտղաբեր լինենք, օրինակ այդ ծիրանիների մենակ այդ գույնը, որ նայում էինք, ես տենց ծիրան շատ եմ սիրում, բայց այդ գույնը, որ նայում էինք, այդ սպիտակ, զմայլվում էինք, չէ, հիմա չեք տեսա ինչ գույնը, որ ժանգագույնը, Աստված մեր սրտի հետ խոսած, ասեք եսեք դուք, ես եք դուք, և դուք ավելի վատ բաների եք արժանի, Տերը մեզ զղջալու, ապաշխարելու, անկեղծ իր անունը կանչելու շնորհք պարգևի։ Այո, այո։ Ասենք իմ հայրը չձգի, դեպինց չեն կարող կարող։ Այսինքը պետք է հայրաստված ինքը ձգի։ Քանն է ինչը։ Ազգանը ինչը, Մանյակ հույր Շահումյան, քեզնից ինչքան սիրուն աղջիկներ կան անիկ կան Հայաստանում, քեզնից ինչքան հարուստներ կան, շատ շատ, քեզնից ինչքան գիրտ լավ կրթություն ստացածներ կան, շատ շատ, այդ ոնց եղավ քեզ ընտրես նրանցից ոչ մեկին չի ընտրե, ուրեմն ինչ որ Աստված անում, այդ բանը մենք չքննենք, գիշեր ցերեք իրան փառք տանք, ուրեմն մեր խելքը չի հասնում, ուրեմն եկեղեցին նախնի եկեղեցին, նախախնամել մեր այ եկեղեցին ինչ է ընդունում, նախախնամեց ու հաստատեց մեզ, չէ, ես քեզ ուրիշ բան ասեմ, օրինակ ես ընկերներ եմ ունեցել, որ ինձնից տաղանդավոր, ինձնից շնորհքով, նույնիսկ եկան դարձ, եկան ապաշխարեցին տասնյակներով իմ ընկերներից, այսօր դժողքի բաժին են, ով է արել, իրանք են արել, ով է մեղավոր, իրանք են մեղավոր,
Մենք անառակ որդու պատմության մեջ կարդացինք. Ոչխարը չես կարա գլխին ավետարան կարդաս խրատաս, կոպեկին չես կարա ասես, այ դու կոպեկ ինչի կորար, կորել է էլի։ Բայց Աստված երրորդ օրինակով անառակ որդու ցույց է տալի, որ այդ ոչխարն էլ, այդ կոպեկն էլ սրտներում լուրջ խնդիրներ ունեն իրանց հոր հետ, Աստված այդ մարդկանց իրանց հորը դառնալու շնորհ պարգև է։ Ուրեմն մենք նախախնամություն է, չենք կարա պատկերացնենք, որ Աստված մնացած ինչի ձգմ։ Աստված այնպես սիրեց աշխարը, մինչև իր միածին որդին տվեց։ Հիմա ես քեզ մի հատ էլ օրինակ բերեմ, որ քո ասածը լրիվ պատկերացնենք։ Օրինակ, ես փող ունեմ, որ 400 դրամ տամ, արաղ առնեմ, խմեմ, ասում են 500-600 դրամ էլ արաղ կա, այն օրը լսի ավելի էժան կա, մենակ թե խմես, ինչ գնի ուզես կա, այն մյուսն էլ, երկուսս էլ անաստված ենք ասենք թե, ինչի են մեկը խմում, հարբում իր կյանքը, կործանում է, այն մեկը չէ, ուրեմն տարբեր մարդիկ կամային տարբեր բաներ ունեն, դրսևորումներ։ Աստված մեզ չի նախատեսել, որ մենք խմենք, ասենք, թե, այն օրը մեկ ընկերնից, ախպեր, 15 գրամ, ինչ վատը, արա ասի, մի հոգի ցույց տու 15 գրամ խմողը, ցույց կարաս դեր, դես բար չէ կա, մի հոգի ցույց տու, որ կես բաժակը հախմ, դես բար չէ կա, ոտև կես բաժակից հետո մի բաժակ խմում, հետո մի բաժակ, հետո հարբում է։ Մենք նախատեսված չենք, որ պապիրոս ծխենք, թոքերը լցնենք ծխով, դրա համար մարդը նախատեսնված չի։ Օրինակ այն օրը այս վերջի գյուտը չեմ ամձեզ պատմել, թե չէ, թոնիրը, որ առաջ վառել են, այդ բան են ասել, չգիտեմ ոնց են դրան ասում, այդ փոքր թրիքի կտորներով, ինչ են, չէ, աթարը մեծն է, ցան, ով ասեց, ապրես, ուրեմն ցան են դրել, դրա տակն էլ այտենց փուշկա դնում էին, որ կպչանի նման, հետո ցան էին լցնում, լսի ինչ հետաքրքիր գյուտ է, ուրեմն պարզել են, որ այդ թոնիրը, ով որ սենց կռանում է դեմը, դրանք չեն քորանում, աչքերի տեսողությունը չի վատանում, բայց այդ ծուխը չէ, ուրեմն այդ ծուխը օգտակար է, լսում ես, բայց որ մենք տունը ախմախ բաներ ենք վառում կամ սովետաշեր, այդ ծուխը թունավոր է, ուրեմն ի՞նչ է դուրս գալի, նույն իրավիճակը, նույն ծուխը կարա մեկի աշկը բուժի, մեկինը քորացնի, որտեղ մեջը տարբեր բաներ կա, ուրեմն Աստված բոլորիս է կանչում, ես այդպես մարդ չգիտեմ, որ Աստված չի կանչի ապաշխարության, օրինակ իմ ընտանիքը վերցրա, օրինակ ախպերս մեր իմանալով հիմա գնանք երգին կստուգենք, հազիվ փրկվավ 20 տարի առաջ, ապշիրնի ֆակ տարավ, մի կերպ իրա թորները գնացինք Իրաքնորիա, այնքան պատմին մեզ կատաղում էր, որ բան էինք անում, փեսես ինչ եղավ, ուրեմն ես հորս թաղմանը, լսում ես, ես հավատացյալները հավաքվին, մի երկու հատ երգ երգին, վայ ասեց, ես ի՞նչ են երգում, ասես սենց աղոթատեղը սենց, ես պտի գամ, վազում էր ամեն օր, ինքն է կուսակցական պաշտոնյա մարդ, գալիս էր առաջի շարքը, դահլիճը հիշում ես, դահլիճի առաջի շարքը նստում էր, երկարան ու աստվածաշունչը հետը բերեմ, բացում, երգում ես քրիստոնյաների հետ, ոնց էր, որ աղբորս ատենց չեղավ, աղբորս ինչ Աստված զրկել է, բաներ կա մենք մեր ուժերով, մեր նվիրումով պտի գնանք, աղոտքնել ատենց, ես չեմ աղոթում, թող Աստված անի, հա ճիշտ է, թող անի, թող քաշի, է չի քաշում, կարող է սատանային ենք տեղ տվել, կարող է ինքնը սատանեկին տեղ տվել, մեր պատերազմը մարմնի ու արյան հետ չի, մեր պատերազմը դևերի, ոգիների հետը, և ես աղոտքը այդ դևերի, ոգիներից չար ուժերից մարդկանց փախցնելու գործը, բայց իրանց կամքը Աստված չի արհամարում, օրինակ տես Պողոսի կյանքը, թվում Աստված երևաց, իրան կանչեց, զարցրեց առաքյալ, չէ, բայց տես ինչ ասեմ, ինքը հենց գալիս առաքյալները, ընդ է թխում են, հիշում ես,
Asma Հովանեսը Պետրոսը Հակոբոսը ձերքերը ինձ տվեցին ի նշան համաձայնության։ Հիշում ես, ինքը ուր է գնում? Անապատ Արաբիա։ Գնում անապատ աղոթքի կյանքով, որ իմանա, նախ ճանաչի Քրիստոսը, հետո այս նոր գործնեությունը ճանաչի։ Ուրեմն Աստված բոլորի մեջ էր դրել, որ անապատը գնան։ Այդ դեմասը առաքյալ, առաքելական անձ, սաղ աշխարը իրան գիտի, ասում աշխարը սիրես թողեց գնաց։ Այլավ ես բռնեմ Պետրոսին, մեղադրեմ Պողոսին, այտենց խոչի ինքն ա սիրե։ Միտքս հասկացար, ուրեմն այդ անձնական գործոնը մեր մեջ կա։ Օրինակ, այս պահքի մեջ սրանով ավարտենք։ Օրինակ, Աստված մեզ սովորացրել է, որ մենք աղոթենք, մենք մեկ ժամի աղոթք ունենք, բացի դրանից անձնական աղոթք ունենք օրը 3 անգամ, չէ՞։ Մարդ կա գործի 2 անգամ աղոթում, մարդ կա մի անգամ, Աստված ծաղի սորշնի։ Եթե այդ աղոթքն էլ չես անում, անունդ գրել ես, հաստը ես գրեմ, կներ ես էլի, Զաքարյան Համլետ, իմ նման քրիստոնյա չկա, է գրելու, հա՞։ Դու պտի ես կանգնեմ ասեմ, Աստված ինձ չի ձգե, հա՞, ասա կարամ, չէ, կբռնեք ասել արիստե, ոչ չեմ ձգե, գիշեր ցերեք հետդ խոսում էի, չէ՞ լսում։ Տերը թող մեզ օրհնի, Աստծո խաղաղությունը, ողորմությունը թող մեզ հաստատի իրա փառքի մեջ, ամեն։